The train, գնացք. At an information office. Տեղեկատվության գրասենյակում. What time is the train to London, please? 6:05. Որ ժամին է գնացքը դեպի Լոնդոն? Ժամը 6:05. Is there anything a bit later earlier, please? Կա ինչ-որ մի բան ավելի շուտ կամ ուշ մեկնող խնդրում եմ. No, there isn't. Ոչ, չկա. How often do trains go to London? Every 2 hours. Որքան հաճախ են գնացքները գնում Լոնդոն? Ամեն 2 ժամը մեկ. The next one leaves 8:15. Հաջորդը մեկնում է ժամը 8:15. How long does it take to get there? About 2 hours. Որքան ժամանակ է պետք այնտեղ հասնելու համար? Մոտ 2 ժամ.